Գդիգը ցողքի որբետ տավադրոս երկրորդ պատրիարքը ճաշտուն ականացել ուտյումը դվավան Թիլյասի մայրավանք ուր վեհարանի մուտքին թիմավորվեցավ նորին Սուրբ Օդություն դերդեր արամարաչին վեհապար հայրաբեդին գողմը որ շրջապատված միապան հայրերով ողջունեց Գդի պատրիարքն ու անոր ընկերակցող եկեղեցականներու եւ աշխարհականներու պատվիրակությունը մայրբաջարի մեջ կդրված գանոնական աղոթքեն իդ հոգևոր երկու բեդերը ուղեցան վեհարան ու վեհապար հայրաբեդի իր ողջունի խոսքի մեջ հասա որ ծերտ կորզացություն գոյություն ունի երկու եկեղեցներու միջև հիշեց Գդի եկեղեցվոթի մաքրված մարդահրավերները հատկապես վերջին դարիներուն եւ ընդգծեց միջնարավելքի մեջ քրիստոնեական միասնականություն ամրապնդելու անհրաժեշտությունը իր գարկին թավադրոս պատրիարք անդրադարձավ Գդի եկեղեցվո եւ մեծդան անգիլի յոգաթողոգոստյան միջև ստեղծված սերտ կորձակցության որ ավելի ծաղկեցավ երջանկայի շադակ շնուդա պատրիարքին եւ արամարաչին գաթողոգոսին անձնական սերտ հարաբերության ճամփով ապագա դարվեցավ հյուրասիրություն որ ընթացքին վերաբար հայրաբեդը իր հյուրին հետ մդերմիկ խոսակցություն ունեցավ երկու եկեղեցիները եւ ընդհանրապես շրջանը հուզող հարցերուն շուրջ